Շշտացում նույնիսկ բացել էին նախին, չվաս ծերծիկյան սպոս եմ այստեղ, շատ սիրում էր, շատ լավ տարեք աշխատում սենց ասել, Արմինացականյան, առաջինը, ասել, որ միշտ բացել մենք իրար համար ունենք, իրար շատ համակրում ենք ու միշտ բացել, որ մենք հանդիպենք, խոսանք, քննարկենք, որտեղ խնդիրը իսկապես շատ շատ են, ու թե մեր ֆրակցիան դա գիտեն և թե ապոզիցիան դա բարձրաձայնում, կներեք մի քիչ նամանորը ինչ է։ Ուզում եմ հետքել եմ փաստը, որ ապոզիցիայի հետ մենք չենք աշխատում, եթե ազգային ժողովի չեն աշխատում, շատ ցավում եմ, բայց ես շատ ուրախ եմ, որ կա ապոզիցիա, որտեղ չի կարող լինել մի իշխող կուսակցություն ու ինձ համար անձամբ, ու ես շատ ուրախ եմ, որ մեր ավականին շատ տարբեր են մարդիկ ու մենք շատ իրանց հետ աշխատում ենք, թե քննարկումների ժամանակ, թե լսում ենք իրանց խնդիրները, թե շատ հաճախ առանձին ենք հանդիպում ու քննարկում, որոշություններ ենք տալիս արդեն առանձին, որ կարողանանք առաջ գնանք։ Պարոն Սուքիասյանի ասածը, որ ինչ-որ հարց գնում է նիստ առանց հանձնաժողով գնալու, դա չիանա պատասխան իրականությանը, ես երկու հանձնաժողովում կամ ու բոլոր հարցերը անպայման մտնում են հանձնաժողով, շատ ակտիվ քննարկվում է, եղել է մինչև ժամը 11-ն եք նստած քննարկել, ոչ միշտ համաձայնվում են բոլոր հարցերի հետ, հանվում են որոշ հարցեր, վերջին լայվ քննարկումներն է համոզվածում շատերը տեսել են, ների այնտեղ մասնակցում եմ ես, ինչ մոռացա ասել։ Իսկ ձեր հարցերին ես բան չեմ կարող պատասխանել, որովհետև ինչ-որ հարցեր ինչ են տիրապետում, բայց շատ հարցերում մենք իրար մի ձև ենք նայում իրար հետ համախոհենք ու միշտ պատրաստ եմ բոլորը, որ ինձ դիմեն, նստենք, քննարկենք, հասկանանք ինչն է խնդրի բուն լուծման ճանապարհը ու մեր քաղաքապետները բաց, ես դեռևս իհարկե 3 ամիս, 3.5 ամիս եմ այս ամենի մեջ, բայց դեռ ինչ օպոզիցիոն պրոբլեմով մոտեցել եմ մեր քաղաքապետին, միշտացել եմ այն ճանապարհի լուծումը, որը ակնկալել եմ, որ գնանք առաջ։ Շնորհակալություն։ Տիկին Աբրամյան, ես մի հարց տամ, այնուհետև ձեզ հնարավորություն տամ։ Պարոն Հրստակեսյանը շատ կարևոր հարց բարձրացրեց, որ քաղաքապետանը փաստորեն ունի բյուջետային փոքրիկ կետ, որ 80 միլիոն դրամ հատկացվում է ՀԿ-ների հետ աշխատանքի համար։ Հիմա ես խնդրում եմ, որպես ավականում ներկայացուցիչ, դուք հետևողական լինեք, նաև մեզ ցանկալի կլինի գրավում, պարզաբանում ուղարկեք, ինչի վրա են ծախսվում տարիներ շարունակ այդ գումարները, եթե կոնկրետ հասարակական կազմակերպության ներկայացուցիչների անհասանելի կամ անհասկանալի է այդ գումարի ծախսման վայրը, նպատակը և ընդհանրապես իրականությունը որքանով է համապատասխան այն դրված հոդվածներին, որոնք որ արկա են։ Ծախսվում է 500 միլիոն հնկատելի համար, նախատեսված է ծախսվում, որ հնկատելի ինչի համար չգիտեմ։ Բացի նրանից 80 միլիոն նախատեսված է, որպեսի քաղաքացական հասարակության կազմակերպություններին անդամակցի Երևանի քաղաքապետարանի աշխատակազմը դրանք մասնակցության վճար։ Այդ որ կազմակերպությունն է մասնակցում, ինչու է մասնակցում և ինչու է մասնակցության վճար։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք եք այսօր այստեղ եկել, ես իմ կոնտակտը ձեզ կփոխանցեմ, մենք մեր մյուս ավականիներից, որոնք ավելի ֆինանսական այս բաժնում կարող են ձեզ ավելի ուժեղ են, մենք հանդիպենք միասին նայենք սա ու այդ հարցերը բարձրացնենք այդտեղ, որտեղ մենք պարտավոր ենք բարձրացնել ու արդեն վերադառնանք և ձեզ և ձեզ պատասխաններով, որտեղ ինձ էլ է շատ հետաքրքրում։ Շատ լավ, շնորհակալություն, համեցեք պատասխանը, այս անգամ գործեց ոնց որ փափուկ ուժի իրավունքով և իմանալով իմ հարգանքը Կիմայի Տիկին Աբրամյանի հանդեպ, որտեղ Տիկին Աբրամյանը եզակին է բիզնեսի սեփականատերերից է, որ մենք 19 թվականին պայքարում ենք այդ օպերայի անօրինական կաֆեների ապամոնտաժումը և այդպես ամագերը ազատում ենք, Տիկին Աբրամյանը եզակի բիզնեսներից է, որ կազմակերպեց, որ այն աշխատողները, ինչու՞ եք, որ մեզ ասում են սոցիալական խնդիր կլինի, աշխատողները կարող են մնալ, և Տիկին Աբրամյանը այդ ժամանակ մեր կողքին էր, ես շատ շնորհակալ եմ, և ես իհարկե հասկանում եմ, Տիկին Աբրամյան, որ դուք չեք մեր հարցերի հիմնական հասցեատերը, ինչքանով դուք ներկայացնում եք իշխանությունը, և
ավականում, բայց այդ իրոք շատ դժվար եւ շատ ցանր աչք տանում, ասեմ, եւ նաեւ ողջունելա ձեր համակ հարցակցությունը, դուք գիտեմ անգամ շատ վարչության պետեր, փոխքաղաքապետեր, չեն ցանկանա այսօր ձեր տեղը նստածել, հարցերը շատ են, բայց մենք նաեւ շատ արգում ենք եւ բայց ես ուզում եմ, որ դուք զրուցեք այսօրվա քաղաքական իշխանությունների հետ, ասեք, որ այս դավիճում նստած որևէ մեկը իրենց ճշտամին չի։ Մենք շատ շատ շնորհակալ գործողություն արում Երևան քաղաքի համար, բայց մենք բոլորս սիրում ենք մեր քաղաքը եւ այստեղ ոչ թե ոչ մի կուսակցական, ոչ մի չի խմբական շահեր չեն, բայց ես գիտեմ ձեզ որպես նաեւ Երևանը սիրող մարդ, ես կուզեմ, որ չպետք է մենք նման հարցեր ասենք, որ քննարկենք թենիսի կորտերի, ասենք, լինել չլինելության հարցը։ Մենք չպետք է, մենակ ես չեմ ուզում քաղաքի քաղաքական պլանավորողը լինեմ կամ Երևանցին, քաղաքացին, որտեղ կարող որ հարցին, որ մենք գալիս ենք քաղաքապետարան եւ քաղաքապետարանի որևէ մեկը պաշտպանած ներկա չէ հանրային լսումներ։ Հասկանում եք, մենք այս պարտականությունը, այս պարտականությունը ոչ միայն որ ձեռն է, նաեւ այստեղ բարոյականության եւ բարոյական լեգիտիմության հարց կա։ Ես կարծում եմ, որ դուք նաեւ հնչեցնեք այսօր սաղ մեր անհանգստություններից, անհանգստությունները շատ են եւ ես համոզված ասեմ, որ եթե դուք չնայեք եւ այլ ներկայացուցիչ շատ թեժ քննարկում է լինելու, որտեղ իրոք Երևան այսօր կոլապսի առջև է կանգնած։ Շնորհակալություն հայտնել ներկաներ, իսկապես ուզում եմ անհատապես բոլորին շնորհակալություն հայտնել այս քննարկման մասնակցելու համար։ Ես կարծում եմ, որ մենք խոսեցինք հնարավոր բոլոր դրսևորումների մասին եւ հասկանալի է, որ կոռուպցիան շատ ավելի լայն է եւ շատ ավելի խորքային կարող է քննարկումը ծավալվել, եթե շատ ավելի մարդիկ ներգրավվեն, բայց նաեւ պիտի ժամանակի մեջ տեղավորվենք։ Հետևաբար ես խոստանում եմ, որ այսպիսի քննարկումները կլինեն պատերական եւ ձեզ նաեւ կհրավիրեմ, որպեսզի մենք կարողանանք հնարավորություն ունենալ իսկապես խորքային քննարկումներ կազմակերպել խորհրդանական տարբեր ամբիոններ օգտագործելով։ Եվ վերջում, սիրելի լրագրողներ, ուզում էի նաեւ մի հայտարարություն անել, որովհետեւ ինձ քիչ առաջ ասեցին, որ Պարտենիսի իմ հայրենակիցները փակել են Պարտենիսի ավտոճանապարհը։ Ես որպես Պարտենիսի չեմ կարող չարձագանքել այդ երևույթին։ Ինձ քիչ առաջ տեղեկացրեցին, որ իրենց զայրույթը կապված է այն երևույթի հետ, որ Պարտենիսի անձնագրային ծառայությունը փակվել է, եւ այդ մասով նրանք ուզում են իրենց դժգոհությունը հայտնել, բայց այստեղ խնդիրը ոչ այնքան հենց անձնագրային ծառայության փակումն է, այլ որքան պետության վերաբերմունքը սահմանված բնակավայրերի նկատմամբ։ Այսինքն սահմանված Վարդենիսը այլևս դժբախտ ու դժգույն է եւ այնտեղից տեղափոխվում են պետական կառույցները, ու հենց այս մեսիջի նկատմամբ է, որ Վարդենիսին այսօր անդուժող է եւ իր դժգոհությունն է արտահայտում, որովհետեւ կամաց-կամաց պետական շատ կառույցներ փակվեցին Վարդենիսից եւ հարակից տարածքներից, տեղափոխվելով արդեն ավելի ապահով վայրեր եւ քաղաքներ, ինչը շատ դժվար արձանագրում է, եւ ես որպես Պարտենիսի ասում եմ, որ ամեն ինչ փակելով ու օպտիմալացնելով որևէ լավ բանի մենք չենք հասնելու։ Հայաստանի ընդհանրապես ցանկացած երկրի անվտանգության հիմնասյունը հենց սահմանապահ բնակիչներն են, ովքեր որ իրենց գոյությամբ ամուրեն պահում մեր սահմանները։ Ցավոք սրտի այս գործողություններով այս մեսիջը վատ արձագանք է ունենում, եւ մենք պետք է արձանագրենք, որ Վարդենիսում ամեն ինչ փակելով նշանակում է, որ նաեւ Վարդենիսն է փակում։ Եվ նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ այս առիթով ես դեռ հունվարի 23-ին դիմել էի Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարին եւ ստացել էի պարզաբանում, որ 4 աշխատակից եւ ցածր արդեն թվով աշխատակիցների ունեցող բոլոր ծառայություններն են օպտիմալացվելու, եւ դրա մեջ մտնում է ցավոք սրտի նաեւ Արտեմիսը, բայց ça նշանակում է, որ նույնիսկ 3 աշխատատեղի կրճատումը նաեւ ինչ հուզական ցասում է առաջացրել, եւ մարդիկ փակել են ճանապարհը, ու մարզպետը եւ մյուս քաղաքային իշխանության եւ մարզային իշխանության ներկայացիչները, ովքեր որ օրեր շարունակ չեն լսել քաղաքացիների դժգոհություն ու զայրույթ, այսօր ստիպված են դինալ եւ փորձված քաղաքացիներին հանգստացնել արդեն փողոցում եւ խնդրել բացել փողոցը։ Ես ուզում եմ արձանագրել, որ սա այն ճանապարհը չէ, որով պետք է գնալ, եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պիտի լավ հասկանա սահմանամերձ բնակավայրերը դատարկելով մենք կորցնելու ենք մեր հայրենիքի հերթական մասնաճյուղը։ Շնորհակալություն։